Նիկոլ Փաշինյանը, որ ասում է մենք պետք է օկուպացված տարածքները հետ բերենք ոչ ռազմական ճանապարհով, դուք որպես գլխավոր շտաբի պետ համաձայն եք վարչապետի այդ հայտարարությանը? Այո, միանշանակ ես համաձայն եմ մեր վարչապետի ասացի հետ, որովհետև կա սահմանազատման գործընթաց, եւ սահմանազատման գործընթացի շրջանակներում նախատեսվում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի վերականգնում համապատասխան սահմաններով։ Դուք վստահ եք, որ այդպես կլինի։ Այո, ես վստահ եմ։ Ինչո՞ւ որտեղից է գալիս Հայաստանի Հանրապետության սահմանազատման խաղաղ գործընթացներով դա հնարավոր է։